Տելավորում ենք թևք, որը անվանվում է եպիսկոպ, կամ կարող ենք անվանել նաև անգլերեն բիշոպ։ Թևքը մոդելավորում է բազային սեղմոնով թևքի շաբլոնի հիման վրա։ Մենք պետք է իջեցնենք ակատը, պետք է լայնացնենք կողքերից, կարճացնենք ներքևից, ուղղացնենք, գտնենք ռազրեզի, այսինքն կտրվածքի տեղը, և վերջում լայնացնենք ստանալով եպիսկոպ կամ բիշոպ թևքը։ Սկզբից իջեցնենք ակատի բարձրությունը մոտ 2 սանտիմետր, այն կարող է լինել 1.5, 2, իրականում ոնց ուզեք, կարող ենք ընտրել միջինը, 1.5. Իջեցնում ենք ակատի բարձրությունը 1.5 սանտիմետրով։ Լայնացնում ենք ամեն մի կողմից 2 սանտիմետր։ Ներքևում գցում ենք ուղիղկից, սա մեզ կօգնի կողմնորոշվել, թե որքան կարճացնենք և որտեղից։ Եվ այս հատվածից կարճացնում ենք 5 սանտիմետր վերև։ Սա մանժետի համար է։ Ստացվում է ստորին եզրը, սա է, որտեղ մենք 5 սանտիմետր հանեցինք մանժետի համար։ Եթե մանժետ չկա, կարող եք այս աշխատանքը չկատարել, եթե միանգամից ռեզինի վրա է լինելու։ Ինչպես ենք գտնում այս միջին գծից ներքևի լայնությունը։ Չափում ենք մեջքի հատվածը մինչև այս միջին գիծը և հանում ենք այստեղից 2.5 սանտիմետր, տեղադրում ենք ներքևը։ Եվ կետը ուղիղ գծով միացնում ենք մեր նոր գտած կետին։ Նույն աշխատանքը կատարվում է այստեղ, բայց այստեղ կարող եք չհանել և տեղադրել այնպես, ինչպես որ կա։ Կիսում ենք այս հատվածը, մեջքի այս հատվածը 2 հավասար մասի և կանգնացնում ենք այստեղ ուղահայաց։ Ուղահայացից ներքև նշում ենք 2-2.5 սանտիմետր, ես հիմա նշում եմ 2, դա ստորին այս եզրը գեղեցիկ ձևավորելու համար է, որպեսզի այս մեջքի հատվածում կարճ չստացվի և վերև չբարձրանա, մենք մոդելավորում ենք այս տարբերակով, այսքան մի քիչ երկարացնում ենք և ստանում ենք այսպիսի ստորին եզր, որը մեջքի հատվածում 2 սանտիմետրով երկար է։ Եվ այս կետից, ներքևի մեր ստորին հատվածի կետից վերև տեղադրում ենք մեր այդ կտրվածքի չափը, որը հարկավոր է մանժետի կոճկման համար, այն կարող է լինել 6-7 սանտիմետր, ես տեղադրում եմ 7 սանտիմետր, սա կտրվածքի համար նախատեսված հատվածն է։ Ձևավորում ենք վերևը մեր այս ակատի և պրոեմայի հատվածները թևքի։ Կտրում ենք մեր նոր գծերը, ստորին եզրը սա, կողքի կարերը սրանք, իսկ ակատը սա։ Մոռացա ասել, որ պետք է հավասարացնել այս 2 գծերը իրար։ Նշեք, որքան որ այստեղ է և հավասարացրեք 2 կարերը։ Այդպես ձեր համար ավելի հեշտ կլինի աշխատել։ Ինչպես նաև կարող եք հաշվի առնել ակատը, ավել ճիշտ թևի պասատկան, հանել այն կամ թողնել նայած ձեր մոդելի։ Թևի պասատկան որոշվում է չափելով, ուղղակի ձեր լեկալները չափելով, չափում եք պրոեման, որտեղ որ այն պետք է միանա, և չափում եք մեր թևի այս հատվածը։ Եթե կատարվել է որոշակի այսպիսի փոփոխություններ, դուք նայեք նաև ձեր լեկալի վրա, լիֆի և ընդհանուր լիֆի, ավել ճիշտ մեջքի և արջևի դետալների վրա, համապատասխանաբար լայնացրեք կամ համապատասխանացրեք այս թևի հետ ձեր պրոեման։
Aha, այսպեսի թևք մենք ստացանք, չմոռանաք, որ այստեղ պետք է լինի մանժետ, որը ունի ամենաքիչը 5 սանտիմետր բարձրություն։ Ներքևում ծավալ ստանալու համար մենք բաժանում ենք այն հավասար մասերի։ Եթե մենք ուզենանք ստանանք թևք, որը մի փոքր ներքևս բորկայով է ու սովորական տուրբայի նման, ապա սա հարմար է, այսինքն դուք կարող եք նույնիսկ չբացել։ Իսկ եթե մենք պետք է ստանանք բիշոպը, ապա պետք է կտրվեն այս մեր գծերը և բացվեն։ Հիմնականում մենք քիչ ծավալի համար կտրում ենք մեջքային հատվածի և առաջնային հատվածի այս մեր գծերը։ Միջին ծավալ ստանալու համար, որքան որ այստեղ բացեք, օրինակ հիմա այստեղ բացած է 8 սանտիմետր, արջևից մենք բացում ենք դրա կեսը, 4 սանտիմետր, սա միջին ծավալի համար է։ Ներքևի գիծը ավելացնում ենք 2 սանտիմետր, դա կարաբաժնի համար է։ Կտրում ենք նաև այս ռազրեզի տեղը, թողնելով ամեն կողմից 2 մմ։ Սա միջին ծավալի համար է, եթե ուզում եք ավելի մեծ ծավալ ստանաք, բնականաբար ես հիմա սրա վրա եմ ցույց տալիս, բայց դուք կարող եք առանձին նույնպես մոդելավորել, կտրվում է արդեն ավելի շատ և բացում եք բոլոր կտրված գծերը, որքան որ դուք ուզում եք, որ լայնությունը լինի, բնականաբար մենք կտրում ենք վերևի հատվածը, թողնելով 1 մմ, որ կարողանաք բացել։ Այս դեպքում բոլոր տեղերը, բոլոր այս կտրած մեր գծերը մենք հավասարաչափ, որքան որ որոշել եք, օրինակ 5 սանտիմետր, բոլոր այս կտրվածներում ավելացում է 5-5 սանտիմետր։